Մաշասը ճարի միս գազախտի շեմդը կարտու ճգուպս դաղադաղը բուլի կոնեբա ուբրունդեպակ, ախա ու գուլավաս իս զուլեպիթի մարդոլաբա կարտու բանքշի մխոլը ծամետի դղգակ ձլդա, իմիս նասուլացրոմ ու գուլավաս բանքշի թանխեպիս մոբիլիզեպաս Նատիա գետվիրոմ ամսկեմի շեսախը չոնդիս նովիլի գաղթա դգիս պիրոլ նախիվորշի սակմե իմաշի էրում կարտուջ գուպշի դրոյպիտի մարդուլիս խոպնիս դրոս գապորում դա ռամդերի մեր սասեսխո խելշեք ուլեպար ովլիս մի խետ Ամ թեմազ է շեսած գլոս իսկլի սամարդնի սարկմի աղիցրաս, չոն ամշետի թույդ գրես մի մարդ է թավատ Վլադիմեր ուգուլավաս միս պասող սի ուժեցի շեմի թողտ։ Կարտու ճգուպշի Վլադիմեր ուգուլավաս իձուլեպիտի մարդուելովա դասրուլդա։ Հելի սուպլեպիս մեր դանիշնումա մարդուելմա կարտու ճգուպի շենովիս ուկանա գասասուլելի տտատովա։ Միսից ասուլիդան խուծո չիմավիկ արիդան կարտու ճգուպշի նոդար ճավախիշուլի դաբրունդա։ Հոյպիտի դա ախլանդելի մարդուելը բերտվանես արշեխոդրիան։ Սասա մարդուլուս ասնովիս ուպրորիս խովլիսարով բալի դայի պարա, հած նիշնավս ավտոմատուրատրու ամոյից ուրամ իսի դրոյպիտի մարդուելովիս ասկոտ պերիոդի։ Հադախտա կարտու բանչի ախլատ դաբրունեպ ուլ ճավախիշունց դա ռասապիրև դա ուրբեք խոպիլի դրոյպիտի մարդուելի։ Վիցոդիտ ռոն այամ դղեպշի զատտեպոդա ձալիան սերիոզուլիմ զակրուլի գեգմա կարտու բանքիս բոլումդ է դասածիրատ։ Եսետի իդիայի գորած իկվետեպա, մումգեբիանի ակտիվեպի ունդա գայեղ իդատ, դը զարալիանի ակտիվեպի ունդա շեզինատ։ Ամիսատույս կարտու բանչի դրոյ բիտմա մարդուլմա խելի սուպլեպաստան դա ախլովյուլ, ոտխ բիզնես չգուպս կա ուպորմա ուրմուզդատ միլիոնիանի դոլարի սեսխից խելշեք ուրլեպա, խովոր գվարի ուզրունել գոպիս գարիշե։ Սեսխեպլեպ սեսնանխա բանդիդան ուախլոյս Կարտու ճգուպսը դա կարտու բանց խադաղա ամդրումդի արմոխսնիա, սախսկուլաբո բի ուրոմ ուկվ մի մարդա սասամարդլոս ռովելից խադաղիս մոխսնիս լադացխոտի լպաս մոմդևնո թորմետ սա աչի մի իղեմս, խադաղա կարտու բանց գարդա խվելայիմ խոնեպաս ունդա մոյխսնաս ռոմասած կարտու ճգուպի փ